Не стаканчик. Բարև ձեզ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար և այսօր իմ այստեղ լինելու առիթը հայտնի է, ես որոշում եմ կայացրել, ինչպես արդեն ասել եմ, ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ Էդուարդ Մարտինոսյանի, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենի պարտականությունների ժամանակավոր կատարող նշանակելու վերաբերյալ։ Դուք բոլորդ գիտեք, բայց կարծում եմ նաև հանրության համար պետք է արձանագրեմ, որ պարոն Մարտիրոսյանը ստերության իր ողջ աշխատանքային գործունեությունը ծավալել է ազգային անվտանգության ծառայությունում, այսինքն ես եթե ճիշտ եմ հիշում, դուք այդտեղ որով այդտեղ չեք աշխատել, աշխատել եք միայն ազգային անվտանգության ծառայությունում և սա շատ կարևոր արձանագրում է, ընդհանուր առմամբ ինչպես նախկինում հիմա էլ կարող եմ ասել, որ շատ կարևոր եմ համարում ընթացիկ ժամանակաշրջանում և ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում ինստիտուտների կայացումը և մեր, ես կարծում եմ, որ ազգային անվտանգության ծառայությունը իրապես կայացած ինստիտուտ է, բայց ինչպես գիտեք, մենք պայմանավորվել ենք, որ մեր ամբիցիաները գնալով ավելի մեծանալու են և ինչքան էլ մեր որևէ կառույց կայացած է, մեր հիմնական խնդիրը պետք է լինի նրա պրոֆեսիոնալ մակարդակի շարունակական բարձրացումը, ինչը ամենևին ինչի նշանակում, թե նրա պրոֆեսիոնալ մակարդակը որևէ կերպ ցածրե։ Ես միշտ ասում եմ, որ սկսած վարչապետից և ավարտած հանրակրթական դպրոցի ուսուցչով իրենց ամենօրյա խնդիրը պետք է լինի հետևյալը, որ ամեն յուրաքանչյուր հաջորդ օր մեզնից յուրաքանչյուրը պետք է ունենա ինտելեկտուալ և պրոֆեսիոնալ ավելի բարձր մակարդակ, քան նախորդ օրը, որովհետև իմ կարծիքով դա է առաջընթացի գրավականը։ Պարոն Մարտիրոսյան, ես շնորհավորում եմ ձեզ ևս մեկ անգամ այս պատասխանատու պաշտոնը ստանձնելու կապակցությամբ։ Հիմա խնդրեմ երկու բառ ասեք ձեզ տամ ձայնը, որից հետո ես մի քանի հարցի վերաբերյալ կուզենամ խոսել այս լսարանը։ Շնորհակալություն եմ ձեզ, պարոն վարչապետ, իմ համար մեծ պատիվ է ղեկավարել մի կառույց, որտեղ ես 20 և ավելի տարիներ ծառայել եմ։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ ազգային անվտանգության մարմինները ոշտված են բարձր պրոֆեսիոնալիզմով, փորձառու բարոյներով և հայրենիքին նվիրված անդամցով։ Ես ձեզ կարող եմ հավաստիացնել, որ մենք կանենք այն բոլոր խնդիրները, որպեսզի ապահովենք մեր երկրի կարևորությունը, ժողովրդի կարևորությունը, Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության անվտանգության ապահովումը և մեր ազգի միասնությունը։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ, ես խնդրեմ, որ տեսախցիկները դուրս գան։